Դարիա Միքայել Արաչյանի Նորից մեր ճարապարները խաչվեցի Միքայել Ուրեմ ինչ որ ունեմ քեզ ասելու հետո գաս առանձին կասեմ հա դիտողություններ ունեմ ասելու պարոն առանձին դիտողություններ ունեմ անելու իրան առանձին կասեմ այնց տղամարդկային խոսակցությունա Ուրեմ ինչ որ հիմա տեսան գոնե ինձ համար Այդքան էլ բավարար չի, բայց հույս ա ներշնչում։ Հիմա քանի որ դու ինձ հույս տվեցիր, ես էլ քեզ եմ ուզում հույս տամ։ Ունեմ հույսով դու անցնում ես մյուս փուլ։ Գնա։ Ես հասա այն նրան, ինչ որ ես ուզում էի։ Անչափ շնորհակալ եմ։ Չգիտեմ ինչ ասեմ, պրոստը խոսք չունեմ։ Ես դες սիրում եմ բոլորին։ Իմ համար շատ կարևոր է, որ մարմինը զգում է պարողը։ Թերություններ կան, այնպիսի թերություններ են, որ ինքդ չես կարող աշխատել դրանց վրա։ Համենայն դեպս ինձ դուր ես գալիս դու։ Մնում է ժյուրին տեսնենք ինչ է ասում։ Dance for your life։ Նարինե ջան, մենք ուղղակի ուզեցինք, որ քո զույգը պարտի օրը մենակ մնա։ Կտխրի մեկ եւ երկրորդը մենք ուզեցինք քեզ մի հատ առանձին մի հատ նորից տեսնենք։ Եղա՞լ։ Ինչա։ Քեֆ։ Այս սոլոն ինձ համար մի հատ եւս մեկ շանսը ցույց տալու ինձ ուրիշ ոճում, որ ես արդեն գիտեմ որում, բայց հիմա չեմ ասի։ Շատ հետաքրքիր ոճ կպարեմ, ապացուցեմ իրանց։